Դատանի դահլիճում կարմիր բերետավոր Հրաչ Խաչատրյանն է, ապրիլի 29-ին Նիկոլ Դավաճան բացականչած ու 1.5 ժամով ազատությունից զրկված Սամվել Վարդանյանը, վերջինիս դեռ փակարությունը ոչ իրավաչափ է, ասում է պաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Հաստատել Սամվել Գագիկի Վարդանյանի 29/4/2027 թվականի ձերբակալման ոչ իրավաչափ լինելը եւ երկրորդ հաստատել Սամվել Գագիկի Վարդանյանի իրեն ազատությունից զրկելու պատճառը իմանալու եւ իր ընտրած անձինի դիտելու բարի մասին տեղեկացնելու իրավունքների, ինչպես նաեւ իր իրավունքների մասին բանավոր տեղեկացնելու իրավունքի հոգտանալու պաշտպան։ Հենց այս հիմքերով են դատարան դիմել քաղաքացի Սամվել Վարդանյանը, աշխատանքի գնալիս ճանապարհին նկատել է, որ քաղաքացիական պայմանագրի ուսուցիչ գրասենյակից, որնի դեպ շրջապատված է եղել մեծաթիվ ոստիկաններով, դուրս է գալիս վարչապետն ու դիրքորոշում է հայտնել՝ «Բղավել Նիկոլ Դավաճան, ոստիկանները առանց քաղաքացու իրավունքներն ու պարտականությունները պարզաբանելու նրան ձերբակալել են»։ Օրինակ մարդկից ադրցելու նկատել են իրան ամեն ինչ ասել ամեն իրան ինչի համար են բաժին տանում, որ սարազեն հաստատանքը իրան տանում են բաժին, ես անձամբ չեմ ներկայացրել պարտականությունները իրավունքներ, այլ որ ինչով է ներկայացրել, չեմ հիշում, չեք հիշում, չեմ հիշում, չեք հիշում, ով է ներկայացրել, բայց հիշում եք, որ ներկայացրել։ Սամվել Վարդանյանը պնդում է ձերբակալման պահին իրեն որևէ հիմնավորում չի ներկայացվել գործողության վերաբերյալ ու միայն ոստիկանության կենտրոնի բաժնում է տեղեկացել, որ ձերբակալվել է սառը զենք կրելու կասկածանքով, քաղաքացուն անազատության մեջ պահելու արձանագրությունը կազմած ոստիկանը պարզաբանում է, երիտասարդի պայուսակն է կասկածելի թվացել։ Հիմնավորվածությունը հասկացի որ դեր է, պայուսակ հիմա ոստիկան շատ մարդիկ կարող է ունենալ, այդ որ ասում եք բարօրինակ մարդկանց է դրսևորվում, որ դեր է բարօրինակ մարդկանց, որ իրան փորձեցին կանգնեցնել, չլսահնեց, ասացին, որ մի օր էլ որ սպասեն, այլևս գնացնենք իր հետևից գնացին, իրենք կանգնեցին։ Ես դա առօրյան բարդագիս եմ։ Չեմ առաջնում, բայց ես ունեմ հստակես։ Եթե ինչ-որ քաղաքացու ասում է կանգնեք, նա չի կանգնում, դա առօրյան բարդագիս է։ Այո։ Իսկ ինչու է դրան ուզում կանգնեցնել։ Ընդդեմ բարդագիս։ Դեռ ասացին։ Եթե պայուսակ դինելու պատճառով եք ուզում, այո, արդյոք պայուսակ կրելը դա ինչ-որ տարօրինակ երևույթ է, տարօրինակ երևույթ չէ, չափերով էր մեծ, ինչ-որ այլ բանով էր, թե ինչ-որ նկատելի էր, ինչ-որ մի մաս դուրս էր եկել այդ պայուսակի մեջից, ինչ-որ մի առարկայի իշտացել էր բանում երևաց, ինչ էր երևաց, ինչ էր երևաց, հետո բաժը մարսով մենք արկել, ինչ էր բաժը Քայլել է Նիկոլ Դավաճան ասած քաղաքացին, վազել, փախել, Լեծերանդ Խաչատրյանի խոսքերն իրարամերժ էին, իսկ ինչու էին ոստիկանները ծառայություն իրականացնում քաղաքացիական պայմանագրի գրասենյակի մոտ, փորձեց ճշտել Ռուբեն Մելիքյանը։ Իսկ դուք այդ վայրում հարգելի պարոն Լեծերանդ, ծառայություն եք իրականացնում։ Այո։ Այդ ծառայությունը ինչով է պայմանավորված, վարչապետի այցով քաղաքացիական պայմանագրի Դատավոր Կարեն Ֆարխյանը կողմերին լսելուց հետո որոշեց, ոստիկանի գործողություններն օրինական են եղել, դատանի այս որոշումը կբողոքարկվի։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։